բացեցինք սենյակներ երկրորդ շարքինը, այսպես ասած, որոնք ձգվում են հարավից հյուսիս հիմնականում։ Բետկունք գյուղի տարածքում գտնվող ամրոցում տասնամյակներ անց կրկին հնագիտական խումբ է աշխատում։ Արդեն երկու ամիս ուսումնասիրում են միջնաբերդի պահպանված հատվածի հիմքերը, ամբողջացնելու պետական ծրագրով վերականգնվող ամրոցի պատկերը և ժամանակագրությունը։ Բացարի կարևոր նշանակություն ունեցավ այս պեղումներով բացված հյուսիսային բրգաշտարակի պարսպագծի դեպի ներս տանող հատվածը, որը ավագործ ընկերները չէին բացել, չէին տեսել, և այն տարիների ընթացքում ծածկվել էր, լցվել էր սևահողով և բուսաշերտով, ինչը ամբողջությամբ ծածկել էր այդ բնական և պատմական իրավիճակը, երբ ամրոց հիմնադրողները բնական ժայռը հարմարացնելով դրել էին իրենց պատը։ Միջնաբերդի ներսում մի քանի սենյակ են բացել։ Ենթադրում են, որ դրանցից մեկը գլխավոր, վարչական, մյուսները տնտեսական նշանակություն ունեն։ Վերջինի մասին վկայում են թոնրի և վառարանի մնացորդները։ Ամրոցի տարածքում ապրած մարդկանց կենցաղի մասին պատմող և տարբեր դարաշրջաններով թվագրվող գտածոներ էլ կան։ Հետաքրքրականը, որ այս տարածքում մենք ունեցանք մոնղոլական տիպի նետասլակ, այս տարածքից ունեցանք նաև ապարանջաններ երկու, ստացվեց համ ունեցանք բերճանքի առարկա, համ պաշտպանական, ունենք տարատեսակ խեցեղեն, հիմնականում միջնադարյան 12-ից մինչև 13 դարով թվագրվող, դրանից ուշ շրջանի չունենք, մենք մինչ այդ ունենք պեղումների նյութեր, որ ստացվեց ավելի ուշ շրջանին էլ բացվեց, ստացվում է, մենք շարունակում ենք, շղթան չի կտրվում։ Մատենագիտական աղբյուրները Բերդկունք ամրոցի մասին գրեթե ոչինչ չեն հայտնում, սակավաթիվ հիշատակություններում ամրոցն անվանվում է Սպիտակ Բերդ կամ Իշխանած Բերդ, հիմնապատերի ու պարիսպների շարվածքը պահպանվել ու մեզ է հասել հիմնականում Բագրատունյաց դարաշրջանից, թեև ամրոցի տարածքում գտնվել է վաղ բրոնզի և երկաթե դարին բնորոշ խեցեղեն։ Բագրատունինները փաստորեն նոր ամրաշինական համակարգեր սկսեցին հիմնել անից հետո, երբ հրվանդաններին ուղիղ գծով դնում էին պարսպապատեր և մեծ աշտարակներով, այսպես է կառուցվել Լորի Բերտը և այլ շատ հնավայրեր, որոնք որ բնորոշ են այդ ժամանակաշրջանին։ Ենթադրաբար ամրոցը գոյություն է ունեցել նաև Զաքարյանների շրջանում, և տարածված ավանդական մի կարծիք կա, որ քանդվել է, ավերվել է մոնղոլների ժամանակաշրջան, ինչը նաև փաստում է, այսպես ասած, մոնղոլական նետասլակների առկայությամբ և այլ ուշ ժամանակաշրջանի նյութերի բացակայությամբ։ Հնագետները պատմում են նաև, որ Բերդկունքի արևելյան կողմի ժայռերեն երեք կողմից ջրով շրջապատված հրվանդանը ժամանակին ծառայել է որպես նավահանգիստ Սևանալճում նավարկող նավերի համար, պահպանելով կապը ափամերձ մյուս բնակավայրերի, բերդամրոցների հետ, հանդիսանալով տնտեսական, քաղաքական ու ռազմավարական կարևոր հանգույց։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։